Շատ սպասված հանդիպում են ցավանում ղեկավարների հետ կապված Հայան Մենդոսա համար 14 երկու հենակետային կիսապաշտպաներ Գուստավո Սանգարե համար 17 եւ Իմրան Օմար համար 81 դարձել է երկխաղյա որակազրկում հանդիպում մեկնարկեց սկսում են տանտերերը Վանի ֆուտբոլիստները հաղական պաշտպանի դիրքում խաղում 6 համարով երկու հենակետային կիսապաշտպաններ համար 8 Յուրի Գարեգինյան նորից կարող է վտանգավոր լինել եւ բացահայտումն է 6 գոլ է խփել առաջության ռեբարկուն է բարձից փոխանցում եւ երկրորդ փորձից էլ չի կարողանում Նոան Գրավանը իհարկե արագ խաղացողներ ունի իհարկե նրանք կարող են ազատ գոտիներ ներխուժել շատ լավ փոխանցում էր այստեղ Գրեգորիոյի մրցավարը դեռ չի սլում եւ Գրեգորիոն բացում է հանդիպան հաշիվը խաղից դուրս վիճակ ամեն դեպքում գրանցվում է եւ Պորտուգալիան չի քարեց, բայց մրցակիցը թվային առավելություն ուներ, երկուսով կարողացան նրան կանգնեցնել Օմարը առաջ տանում գնդակը փոխանցման տարբերակը փնտրում, այև այդ տարբերակը դեպի Ավանեսյանը, բայց ուժեղ էր փոխանցում, Ռուի Մոտան դժգոհ է որոշմաններից, այդ մասին երևի թե կարծեն նրան հետ խաղի ասուլիսի ժամանակ Այաս հարվածում է Ցոկոնկվոն նաև թիմակցից տարավ գնդակը Սանգարե հարվածելու է Սանգարեն եւ Եզրային հետ ու կատարը շատ լավ շրջվեց Օմարը մի անգամից փոխանցում կատարեց Ֆերեյրային Հելդեր արկում է կենտրոն վտանգավոր է եւ հաշիվը բացված է ոտքի դրսի մասով գրավում է դար պասը Օմարը ինչպես կողմնորոշվեց հասկացավ որ պետք չէ ուժեղ հարվածել պետք է դիպուկ ընդամենը ուղարկել անկյունը եւ այն խոցված կլինի հանդիպակ 28-րդ րոպեին նոան բացում է հաշիվը հիասքանչ կոմբինացիա անցկացրեցին Նոայի ֆուտբոլիստները եւ հետաքրքիր է որ Օմարը այս դրվագին նախորդած դրվագում փոխանցում կատարեց այստեղ շատ լավ թողեց գնդակը Մատեոս Այասը թեթև հպավ գնդակին Կոնսալո Գրիգորիոն եւ այդ հպման շնորհիվ նա գոլային փոխանցման հեղինակ է դառնում հիմա կտեսնենք այսպես թեթև դիպավ գնդակին բայց մտածված էր դա նա այդպես թողեց գնդակը Օմարին եւ վերջինս գրավում է դարպասը Առաջին գոլը ընթացիկ Պրեմիեր լիգայում Օմարիա Կոնֆերենցիաների լիգայի որակավորման փուլի ռմբարկուին Գրեգորիո լավ հարված էր եւ ընթացիկ առաջնությունում 2 ասիստ ունի արդեն Ավանեսյան այս բարձրից փոխանցում շրջադարձ հարվածի փորձեր Մուրադյանից բայց նույնիսկ ընդդակա չհասավ Այաս ու Գոնսալո Գրեգորիո Ավերջինը սեկնդակով հարվածում է բա Սանկում կատարեց Մատյուխինը ընդդակը նորից Վանի մոտ երվից հարված ոչ խաղն է դառնալու Ալբանդյան մաքուր տարավ գնդակը Վանը Պատիգի հարված է փնտրում եւ այդ հազվադեպ դեպքը Օմար խաղում է կենտրոն Օքան հեշտ թողեցին Գոնսալուին մտա դուգալային հրաապարակ Գրեգորիոն փոխանցման է սպասում Օմար ավելի կենտրոն է ուղարկում Ավանեսյանն է հարվածում որքան հիասքանչ խաղաց Բատիգին եւ ոչ պակաս հիասքանչ գործեց Ֆարայոլան ահա Վանը ահա Վայե Գևորքյանի պատասխանը Նոային նա տեղափոխեց Բատիգին կիսապաշտպանության կենտրոն եւ այնտեղից սկսեց փայլուն գործողություններ այնտեղ տրիբունայով անգամ նկատել էր Վայե Գևորքյանը ով իջնում էր եւ ինչ որ բան աղակում իր ֆուտբոլիստերին բայց կարևոր է նրա համար որ իր թիմը գոլ խփեց եւ անհատական վարպետությունը նորից աշխատեց առաջին հերթին Բատիգի եւ հետո արդեն խզգաց Օգնենը հայաստանյակականի դարպասապահ Բատիգի դտավ ազատ տարածություն ներխուժելու լավ փոխանցում է Ֆարայոլա դաթարը վերցնում եւ հավաստարեցնում է հաշիվը Ֆարայոլան ինչպիսի գոլ անցկացրեց Վանը Ֆարոլը անցավ 3 մրցակցից ճիշտ պային փոխանցում է կատարում Ֆարոլեն։ Վերջինս հասկացավ որ հարվածը փակելու են, դաթար վերցրեց եւ գրավում է հեռավոր անկյուն, այստեղ Չանչարևիչը չէր կարող այլևս խանգարել մրցակցին։ Հիմա ամենակարևոր պահը արդյոք խաղից դուրս վիճակ չկար, կարծես չկար։ Ստոպ կադր ամեն դեպքում հարկավոր է։ Իսկապես ֆենոմենալ սելեկցիա է կատարել Վանը այստեղ կանոնների խախտում Մատյուխին է թույլ է տալիս եւ դերին քարտի է արժանանալու հիմա
Կարմիր քարտի անգամ հեռացվում է հավադաշտից կենտրոնական պաշտպանը Վանի նման քայլի գնաց Կարծես իջեցնում էր ոտքը փորձելով խուսափել Բախումից եւ բաց ոտքով հարվածից մրցակցին բայց միջևեր չգիտես ինչու առաջ շարժում կատարեց ոտքով կարող էր ավելի Իմ մտածածը կատարել։ Օմար հարվածում է եւ շեղը ստացվում։ Միգուցե Հելդեր Ֆերերը խաղում է կենտրոն, Ամանվելյանը գնդակով եւ միանգամից կաունտերի խախտում։ Ֆերերան տեսնենք ինչ կանի։ Թեթև հարվածում է ու իվանկյունը, բայց Ալբանդիա բարձից փոխանցում, հերացնում է Չանչարևիչը առաջինը գնդակին, այն հրաապարակից չի հեռանում։ Վանը սեփական դուգանային հրաապարակից։ Բարսից փոխանցում Մենդոսայից գլխով հարված եւ շեղ է հստակ գիտի թե ինչ պետք է անի այս վերջնամասի համար եւ յուրաքանչյուր ֆուտբոլիստ ունի կոնկրետ հրահանգ։ Չվրա։ Փոփոխություններ կատարել է արդեն բազմաթիվ։ Բայց եւս մեկ ունի դրամատուրգիան տակ։ Անաջող հետ մղեց գնդակը Չանչարևիչը բայց Նալբանդյանի հարվածը ողում նույնպես Օպկոնկվոյից Մարկոսը գնդակազերծ արեց նրան, խաղում է Հելդերի ուղությամբ Ֆերեյրա։ Դուգարային հրաապարակում է Պորտուգալացին, բարձից փոխանցում, հարված եւ բարձր է ստացվում։ Չարի։ Ֆերեյրա ուղարկում է Չինարի։ Օրվոցում է Չինարի։ Մարկոս փոխանցում կենտրոն անցնում է բոլորից, բայց ոչ Ֆերեյրայից ու հարվածը Կակիլա։ Ֆերեյրա շատ լուրջ փոխանցում էր Մարկոսի փոխանցումատիպ Հարանին։ Արի հացի դու, հացի։ Հիմա մեկ միավորը պահպանելը ավելի կարևոր է, քան ռիսկային կերպով գնալ։ 3 միավորի հետևից այստեղ ընկնում է Տուգանային հրաապարակում Գրեգորիոն Զայլ։ Հիմա տեսնենք Էմանուել Ջոնի գործողությունը ընկնում է Գոնսալո Գրիգորիոն։ Երկու տարբերակ կա այստեղ, կամ ձեռքով քաշեց գցեց, կամ ոտքին դիպավ։ Երկուսն էլ ակտուալ է առայժմ, քանի դեռ վար համակարգը ստուգում է դրվագը։ 3 րոպե անցավ արդեն այդ ավելացված ժամանակից։ Ոչ, անգամ չի գնում կրկնապատկեր դիտելու։ Խախտում չի եղել, մրցավարի որոշումը սա է։ Արդեն կենտրոնական հարձակողի դիրքում է սպասում փոխանցման։ Սպասում ենք, որ գրույն կմիանան Ավ Սիլվան։ Բարձրից փոխանցում Գրենիկ Պետրոսյան գլխով հարվածեց Գրենիկը։ Սիլվա խաղում է ձախ Մարկոս։ Բարձրից փոխանցում է կատարում բրազիլացին դուրս է գալիս Պոլյանսկին եւ վերցնում է գնդակը։